Սա Արագածոտնի մարզի Մելիք գյուղի այն հատվածն է, որտեղ տեղի է ունեցել ահասարսուռ դեպքը։ Նախնական տեղեկություններով 20 և 25 ամյա եղբայրները սպանել են իրենց մորը, ապա մարմինը թաղել տնից ընդամենը 30 մետր հեռավորության վրա գտնվող կիսակառույց շենքում։ Գյուղում բոլորը շոկի մեջ են, ցնցված են կատարվածից, նշում են, որ համեստ խեղճ ընտանիք էր, նրանցից երբևէ նման բան չէին սպասի։ Բնակիչները պատմեցին, որ ընտանիքի հայրը մոտ 3 տարի առաջ էր մահացել, մայրը երկու տղաների հետ էր բնակվում, մեծ տղան, սակայն 25 տարեկան որդին Երևանում էր բնակվում և աշխատում, հիմնականում այստեղ լինում էին մայրն ու 20-ամյա որդին, վերջինս նաև անասնապահությամբ էր զբաղվում, նախիրներ տանում արոտ։ Բնակիչները պատմում են, որ տղան առողջական խնդիրներ ուներ և հենց նա է սպանել մորը, իսկ ցուցմունքում տվել է նաև մեծ եղբոր անունը։ Նշում են, որ հենց առողջական խնդիրներն էլ պատճառ են հանդիսացել, որ տղան սպանել է մորը։ Նշում են նաև, հենց առողջական խնդիրների պատճառով էր, որ 20-ամյա տղան բանակ չէր զորակոչվել։ Գյուղացիները ամիսներ շարունակ տարբեր վարկածների մասին են լսել, խոսել, սակայն երբևէ չեն մտածել, որ հարազատ որդին կարող էր սպանել մորը։ Ոստիկանների մեքենաները դե հավաքված են եղել, ես մի պահ ելել եմ, տեսել եմ այդ մեռած կնոջը ցելոֆանի մեջ։ Առողջական խնդիր ունի այդ քալին կերտամարտը, բա ինչի համար այդպես բան տեղներ։ Սա գյուղի համար էդի շատ դժվարություն է, համ գյուղի անունն է, համ էլ այդպես բանով է լսել։ Երեխեն մորը սպանը, եթե առողջական խնդիր չունենար, ցավը տալի, երեխեքը մորը կսպանեն։ Այդպես բան դուք լսել եք ընդհանրապես։ Այսօր առավոտ եմ լսել, մահավոր էր, անսպասելի ցավ է, ցավ, ինձ համար ցավ է։ Օրինակ իմ համար որ անմիջապես իմ համար էլ, իմ հորքուրից թոռն է, ուրիշ չէ։ Դժվար ծանր դեպք է։ Աշխատող երեխեք են, օրվա հաց վաստակեն, ապրեն, մեծ ախպերը երևի գյուղից դուրս էր, բայց բանը, խուճուր է գյուղում, անասնապահություն, համով ընտանիք է։ Իրանց մեջ սենց բաներ մենք չէինք, ոչ մեկն էլ չէր պատկերացնում սենց բան։ Անհնարին էր սենց դժբախտություն։ Իսկ մայրը ինչով էր զբաղվում։ Դե սովորական տան գյուղի մայրը ինչ կանի, անասուն, մեկի տուն աշխատեր, կամ ինչ որ մեկին օգներ, հարևանների հետ շատ լավ, մեր հետ էլ, իմ բարեկամն է, ուրիշ չէ։ Շատ ընտիր հարազատ ժողովուրդ եղած։ Սենց բան անսպասելի է։ Քեսիբ ապրող, խեղճ ապրող ժողովուրդ են։ Այդ Ռուզանի հայրը մահացել է, իրոք։ Գնացել թաղման, եկա ու այդ դեպքը եղել։ Ոչ մեկ տեղեկ չէ։ 5-6 ամիս առաջ եղա, նոր երեկ բացահայտվել է։ Տարան, ես իմ ուր գնաց, անհայտացավ, ուր տարան Սպանին գցին, այդպես վարկած կա գյուղն։ Բայց ով գիտե, պիտի իր տղան աներ։ Ոչ մեկ չէր պատկերացրել այդքան բան։ Մենք լսել ենք, որ գնացել հոր թաղման ու չէ դե, այդքան բան։ Հիմա պարզվա, որ էս տեղն ա եղել դեպքն, գյուղում։ Ի դեպք էդ տղեն խոստովանել ես իմ սպանեի մորն։ Փոքր, մեծ տղան գործի, անի